Սեփականի ընտրությունները չարաբաստիկ ընտրություններ են։ Որտեղ ընտրությունից մեկ ամիս առաջ պատրաստվա ու զախողվում է ընտրությունները։ Այսի տպավորություններ նույնիսկ որ հիմա հետին թվով իմ նույնիսկ իմ ընկերներից, որոնք իշխանության մեջ չեն եղել, բան ասում են, այդքան ապաշնոր կամպանիան մենակ մի դեպքում կարող է լինել, եթե նախագահը չէր ուզում ընտրել։ Բայց եթե նախագահը չէր ուզում ընտրել, շատ քաղաքակիր ձև կար, այսինքն ինքն պիտի թեկնածուում չտներ։ Ոչ մենք պիտի չտներ, այլ մյուս հակառակորդին օգներ, որ անցնի։ Ուրեմն այդպեսի բան չկար, ուղղակի ապաշնորությունն ընտրությունների կամպանիան, կամպանիայի, և այն ամենայնիվ ես դա ավելի շատ վերագրում է ամբողջ 96 թվականի անհամությունը Տեր Պետրոսյանի հոգնածությանը, կարծես սպառել էր իրան, այդպես հոգնել էր։ Եվ որ 96 թվականի այդ գիշերը արդյունքները հաղորդում էին ընտրություններին, բոլորս նստած էինք հրշվարության շենքում, և Ռոբերտ Քոչարյաններ, Լեոնարդ Պետրոսյաններ, և կարծեմ Արկադի Ղուկասյան, ամբողջ Ղարաբաղի դիտան, և մենք բոլորս այնտեղ էինք, Սարգսյանն, Տեր Պետրոսյանը, և ստանում ենք այդ անմխիթար տվյալները։ Ընդ որում այդ գիշեր մեր այդ վարչության շենքից անդադ լուրեր էին տանում հրապարակում հավաքված Վազգենի կողմնակիցներին, որ այնտեղ կճված են, այսինքն այդ անմխիթար տվյալները տանում էին դեր, դրանում բացատրում նաև, որ շատ ոգևորվեցին Մանուկյանի, այսինքն հաստատ չէր անցել, ոգևորվեցին, որ այդտեղ կճվածություն կա, այդ լուրեր տանել, որ առաջինը լավ նկատեց դա Ռոբերտ Քոչարյանը հենց նույն գիշերը, դրա մասին հետո կխոսենք, երբևէ, որ ովքեր են այդ ընկճվածության մասին, թվերի մասին ինֆորմացիան տանում հրապարակ մեր շենքից։ Այդ ամենա ծանր մտնոլորտում ես հիշում եմ, որ Վազգենին Սարգսյան կանչեցի մյուս սենակ, գնացինք 3-4 րոպե, միակ հարցն էր, որ Լևոնը պատրաստ է երկրորդ փուլի գնալու, Վազգենն ասեց, որ չէ, պատրաստ չի, ես ուզում եմ իմ տպավորությունը ստուգեմ, ես ասեց, որ շուտ վերադառնանք, որովհետև այնտեղ ինչ-որ կասկածներ կարող ունենան մեր առանց ենք խոսելու, փաստը իրենց կասկածների տեղի տա կամ խուճապի, և վերադարձանք, և փաստորեն երկրորդ փուլ չեղավ, կարծես այդ մի տարի էր, մի ընտրություններ, մի ընտրական կամպանիայից, որը կարծես թե անում էինք առաջի անգամ, կարծես թե չէր եղել 50 թվի ընտրությունները, չէր եղել առաջի պրեզիդենտականը, կազմակերպված, ելացի, բայց իշխանությունը երևի շփանալով հիմարանալու բան ունի, հատկություն ունի, այնտեղ իշխանության մեջ մարդիկ կառույցներ այդպես են հիմարանում են, հանգստանում են, ամեն դեպս Ղարաբաղի պատերազմում այդ հաջողությունները նաև մեր զգոնությունում բթացրին, ամեն դեպս մի բան էլ կար, որ մենք որպես իշխանություն համարում էինք, որ Ղարաբաղյան քաղաքական էլիտան մեր կողմնա և ավելի հանգիստ էինք, տհաճ տպավորություն է ինձ համար այդ